Ուրեմն Ալիևը դիմել է, ուղերձով դիմել է իսլամական համագործակցության երկրների կազմակերպության 20-րդ նստաշրջանին եւ հայտարարել է, որ Հայաստանը Լեռնային Ղարաբաղում իրականացրել է մշակութային ցեղասպանություն եւ առաջարկել է իսլամական կազմակերպության երկրներին դրան գնահատական տան, ներկայացրել է, որ իսլամական կոթողներ են ոչնչացվել, ադրբեջանական մշակութային կոթողներ են ոչնչացվել եւ պահանջել է, որ իսլամական կոնֆերանսը դրան արձագանքի։ Եւ սա անում է մի երկիր, որը սենց բուլդոզերը դրած Արցախում հողին է հավասարեցնում Արցախի մշակութային ժառանգությունը։ Չկա օր, որ որևէ եկեղեցի, որևէ մշակույթի օջախ, որևէ սրբավայր, որևէ պատմամշակութային կոթող չոչնչացվի եւ այս սուբյեկտը մի հատ էլ պահանջում է իսլամական երկրներից, որ դատապարտեն Հայաստանի իրականացրած մշակութային վանդալիզմը։